Ձյան առատեղումների պատճառով Արցախը Հայաստանին կապող միջպետական մայրուղու Լիսա Գորգորի Սիսիան Զանգեր Սարավան հատվածը փակ է։ Բացի այդ, փակ են նաև Ասկերանի շրջանի Շոշ, Մխիթարաշեն, Խաչմաչ, Սզնեկ, Կարմիր Գյուղ, Ռև, Սարուշեն և Հարավ համայնքների ճանապարհները։ Շիրակի մարզի որոշ հատվածներում ձյան բարձրությունը հասնում է 3-5 անգամ 6 մետրի։ Շիրակի մարզպետարանն է հայտնում այս մասին Facebook-յան իր էջում լուսանկարներ տեղադրելով։ Մարզում ընթանում են ճանապարհների մաքրման աշխատանքները, սպասարկող ընկերությունները շարունակում են արտակարգ ռեժիմով աշխատանքը, մարզում դեռ կան փակ ու դժվարանցանելի ճանապարհներ։ Վերջին 3 օրվա ընթացքում Սանավիացիայի ուղղաթիռ չի օգտագործվել մարզերից Երևան Հիվանդներ տեղափոխելու համար, այս մասին Արմդելիե մի հետ զրույցում ասաց Armenian Helicopters ընկերության կոմերցիոն բաժնի ղեկավար Ամալիա Արուսնամյանը։ Այս եղանակային պայմաններում թռիչքներ չեն իրականացնում, փոխանցեց նա։ Զինծառայող Ալբերտ Սիրոյանի մահվան դեպքի արթիվ քննվող գործով ձերբակալվել է 2 ծառայակից։ Ավելի վաղ տեղեկացրել էինք, որ պարտադիր ժամկետային զինծառայող շարքային Ալբերտ Լևոնի Սիրոյանը մահացու վիրավորումը ստացել է 2022 թվականի մարտի 16-ին։ Պաշտպանության նախարարության Ն զորամասի պահպանության տեղամասի մարտական դիրքերում իրեն ամրակցված AK-74 տեսակի ինքնաձիգից Կզակի շրջանում արձակված կրակոցից։ Մեր դիրքորոշումը այն է, որ մեզ փոխանցված ադրբեջանական առաջարկներում մեծ հաշվով անընդունելի ոչինչ չկա, այս մասին ԱԺ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նիստի ժամանակ անդրադառնալով ադրբեջանի կողմից Հայաստանի ներկայացված 5 առաջարկություններին ասաց արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Նա հայտնեց նաև, որ ադրբեջանի ԱԳ նախարար Ջեյհուն Բայրամովը Ստոկհոլմում հրաժարվել էր Միրզոյանի հետ նախանշված հանդիպումից։